Տարբերվող հագուստով այս աղջիկները առաջին իսկ վարկյանից գրավում են Homing Expo-ի այցելուների ուշադրությունը։ Սարդ խանութների ցանցն է ցուցահանդեսին ներկայացել յուրօրինակ կերպով։ Աղջիկների հագուստը պատրաստված է պաստառներից։ Բարձրորակներ կեր, պաստառներ ու ջերուցման համակարգեր վաճառող խանութների ցանցը հայկական շուկայում է 1996 թվականից։ Սարդը հանդիսանում է եվրոպական 50-ից ավելի առաջատար բրենդերի պաշտոնական ու բացառիկ ներկայացուցիչը Հայաստանում։ Ունենք ֆիննական ցիկուրլեի տարբերակը, Ագզոնոբելը անգլիական, գերմանական Ձյուֆա, դեկորատիվ ներկերից ներկայանում ենք իտալական Սպիվեր և Դեկորազա բրենդի ապրանքատեսականիով, ներկայանում ենք լեհական և շվեցարական գործիքների լայն տեսականիով, որոնք նախատես հասցան եւ ֆասադային եւ լաքի եւ լատեքսների համար։ Մի խոսքով ամեն ինչ կարող է գտնել Սարդում։ Սարդի առաջարկած բազմազան ներկերը ունեն բարձր ծածկողականություն, չեն պարունակում լուծիչներ, էկոլոգիապես մաքուր են, սերտիֆիկացված։ Դրանք կարող են կիրառվել նախակրթարաններում, բժշկական հաստատություններում, նաեւ ալերգիկ մարդկանց բնակարաններում։ Սարդը երաշխավորում է իր ապրանքատեսականու համար, այսինքն եթե մենք շեշտում ենք, որ ներկա էկոլոգիապես մաքուր է եւ ունի հատուկ ֆունկցիաներ, այսինքն ալերգիկ ասմետիկ հիվանդների նախորդարվում կամ նմանատիպ այլ հարցեր, ապա ցուցում ենք սերտիֆիկատներով, որակով։ Սարդ խանութների ցանցում համակարգչային գունավորման հնարավոր է ստանալ ավելի քան 50,000 երանգ։ Ընկերությունը գնորդին առաջարկում է նաև ժամանակակից ու նորաձև բետոն ու տրավերտին ներկեր։ Լոֆթ ոճի բետոնը իր թիկունքում է թողել ավազ և օտոչենտո ներկերը։ Այն հիմնականում լինում է մոխրագույն, սակայն սարդ խանութների ցանցում գունավորման միջոցով ստանում են տարբեր երանգներ։ Տարբեր էֆեկտներ կարող են ստանալ սովորական 20-ից օրինակ սենց և ընդհանուր միջև դեկորի խաղով նման դեկորատիվ աշխատանք ստանալու համար։ Լոֆթ ոճի նորաձև դեկորատիվ ներկե համարվում նաև տրավերտինը, որով հնարավոր է ստանալ քարի պատի էֆեկտ։ Իտալական Սպիվեր բրենդի ներկերն են, որը բետոնային և տրավերտին ներկի խառնուրդն է, որը էլի լոֆթ ոճի ներկա համարվում և տարբեր դեկորներով նույնպես կարող է ստանալ տարբեր ֆակտուրաներով ներկեր, ընդհանուր միջև կամենի տեսքով հավաքված պատ է։ Սարդ խանութների ցանցը հաճախորդին օգնում է ոչ միայն բարձրորակ ներկեր ու պաստառներ գնելու հարցում, այլև անհրաժեշտության դեպքում տրամադրում է նաև բարձրակարգ վարպետներ։ Մենք համագործակցում ենք բարձրակարգ վարպետների հետ, ովքեր տիրապետում են այդ ոլորտի ներկերին և ծանոթային մեր առաջարկած ներկալակային տարբերակներին։ Եվրոպական առաջատար բրենդերի բարձրակարգ ներկերից բացի Սարդը իր գնորդներին առաջարկում է նաև ժամանակակից պաստառների մեծ տեսականի։ Այստեղ ընտրությունն այնքան մեծ է, որ ցանկացած գնորդ կգտնի իր նախընտրած ապրանքը։ Ընկերության փիլիսոփայությունն է, նորաձևությունը պաստառներում թելադրում ենք մենք։ Լոֆթ ոճի պաստառներից են դեկորատիվ ներկի էֆեկտով։ Ունենք տարբեր գույների։ Այստեղ մի գույն է ցուցադրված։ Ինքը ֆլիզիլին է, ճկվող է, որը թույլ է տալիս քողարկել մանր ճաքերը։ Ոչ միայն որակով, նորաձև ու գեղեցիկ, այլև հարմար գրպանին։ Կին որակ հարաբերակցության առումով Սարդում կարելի է կատարել լավագույն ընտրությունը, վստահեցնում է խանութ սրահների ներկայացուցիչը։ Եվ լվացվող պաստառի որակը ստուգելու փորձարկում ձեր աչքի առաջ։ Հիմա կփորձարկենք մեր գեր լվացվող պաստառներից մեկը, կլցնեմ տոմատի հյութը և կփորձենք լվանը։ Ամբողջությամբ մաքրվեց և որևէ հետք չմնաց։ Սարդը կարևոր է համարում թիմի մասնագիտական պատրաստվածությունը, նրանց համար պարբերաբար կազմակերպվում են որակավորման դասընթացներ, սեմինարներ, ֆորումներ, դրանք վարում են Եվրոպայից և Ռուսաստանից ժամանած առաջատար մասնագետները։ 30 տարի շարունակ Սարդ խանութների ցանցը շարունակում է զբաղացնել առաջատար դիրքեր հայաստանյան շուկայում։ Եվ իհարկե մեր հաջողության գրավականը հետևյալն է՝ որակյալ ապրանքատեսականի և բարձրակարգ մասնագետների սպասարկում։ Մեր ընկերությունը հատուկ ուշադրություն է դարձում մեր մասնագետների զարգացմանը։ Այդ նպատակով հրավիրվում են մասնագետներ միջազգային ընկերություններից, անց են կացվում սեմինարներ, զարգացման դասընթացներ, մաստեր-կլասեր։
Homing Expo-ի այցելուների համար Սարդը պատրաստել էր բազմաթիվ անակնկալներ ու նվերներ։ Տեղում կազմակերպվում էր նաև խաղարկություն 10% զեղչից մինչև 50,000 դրամի նվեր։ Դեռ հնարավոր է մասնակցել խաղարկությանն ու ստանալ նվերները, այցելելով ոսկերիշների մեկ հասցեում անցկացվող ցուցահանդեսին։ Մուտքն ազատ է։ Homing Expo-ն բաց կլինի նաև կիրակի, հունիսի 9-ին, առավոտյան ժամը 11-ից, փակումը 20:00-ին է։